Ալիքներին նոր, բազմազան և ժամանակակից տեսականին, արդեն իդեալ համակարգում է։ Շնորհակալություն, հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, այս ելույթով ուզում եմ անդրադառնալ ազգային ժողով կառավարություն, թիմ համագործակցության և մեր քաղաքացիների խնդիրների լուսման ուղղված նպատակային քայլերին։ Տեղեկացնում եմ, որ ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 3-րդ հոդվածի առաջին մասի 11-րդ կետով հարցումներով դիմել եմ նախարարություններ, Երևանի քաղաքապետարան և մարզպետարաններ պարզելու մարզպետարանների նախաձեռնողական աշխատանքների, ինչպես նաև նախարարությունների և Երևանի քաղաքապետարանի կողմից քաղաքացիների դիմում բողոքների ընթացքի վերաբերյալ տեղեկատվությունը։ Արձանագրեմ, որ շարունակաբար ստանում ենք հարցումների պատասխանները, որից կառանձնացնեմ մի քանիսը։ Նշեմ, որ ողջունելի է Արագածոտնի և Արարատի մարզպետարանների, ինչպես նաև ԿԳՄՍ-ի և շրջակա միջավայրի նախարարությունների արձագանքը ոչ միայն պատասխանելու իմաստով, այլ կատարված աշխատանքների։ Սա խոսում է այս կառույցների հանրային բարձր պատասխանատվության մասին։ Ավելին, ունենք նախարարության աշխատակիցներ, ովքեր հետևողական աշխատանքներ են կատարել համագործակցության շրջանակներում։ Այս իմաստով շնորհակալություն եմ հայտնում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակից Ալինա Մատինյանին մշտապես յուրաքանչյուր հարցի արձագանքելու և պատրաստականություն ցուցաբերելու համար։ Չեմ կարող չառանձնացնել և խորին հարգանքս չհայտնել Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության ԿԿԿ գործակալության պետին, իդեմս Թամարա Յայլախանյանի, զոհված ինծառայողի ընտանիքի հանդեպ ցուցաբերած բացառիկ վերաբերմունքի և իր առաքելությունը մշտապես անթերի իրականացնելու համար։ Միևնույն ժամանակ, որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ, կարևորում եմ Հայաստանի Հանրապետության պետական և թիմ մարմինների ազգային ժողովի համատեղ աշխատանքը, ակնկալում եմ այդ մարմինների աջակցությունը ու արդյունավետ համագործակցությունը իշահ Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Այդ աշխատանքները իմ աշխատակազմի կողմից շարունակական են լինելու և այսուհետ խրախուսել ենք ինչպես լավ աշխատանքը, այնպես էլ քննադատության ենք արժանացնելու թերացող կառույցներին և քաղաքացիներին պատշաճ ծառայություն չմատուցող պաշտոնյաներին։ Իր առաքելությունը գիտակցող պաշտոնյան և պատասխանատու քաղաքացին մեր երկրի հենասիններն են։ Շնորհակալություն։